Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում և տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Սա ըստ էության համայնքների միավորմանն է վերաբերվում և միավորման 8-րդ փուլն ենք իրականացնում։ Կոնկրետ այս նախագծով առաջարկում ենք միավորել 9 համայնք, գոյություն ունեցող 9 համայնք 80 բնակավայրով և ձևավորել 3 խոշորացված համայնքներ 3 մարզերում՝ Ստեփանավան համայնքը Լոռու մարզում, ներառելով ներկայիս Ստեփանավան, Գյուլագարակ և Լոռիբերդ համայնքները, ընդհանուր 20 բնակավայր, Գորիս համայնքը Սյունիքի մարզում, ներառել ներկայիս Գորիս, Տաթև և Տեղ համայնքները, ընդհանուր առմամբ 28 բնակավայր, և Եղեգնաձոր համայնքը Վայոց ձորի մարզում, ներառելով Եղեգնաձոր, Արենի և Եղեգիս համայնքները, ընդհանուր 32 բնակավայր։ Փոփոխությունը իրականացնելուց հետո Հայաստանի Հանրապետության համայնքների ընդհանուր թիվը ներկայիս 70-ի փոխարեն կկազմի 64։ Խնդրում եմ հաստատել։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։